արցախցի երիտասարդներին ինչ խնդիրներ է հուզում Հայաստանում, եթե կա այդպես առանձնացված խնդիրներ, արտագաղթ կա իրենց շրջանում, թե չկա, ինչի մասին են մտածում, որն է իրենց հիմնական եւ ամենաակտուալ խնդիրները։ Այն բոլոր խնդիրները, որոնք կան այսօր, թե աշխատանքի բացակայությունն է, թե ուսման հետ կապված խնդիրներն են եւ թե արտագաղթն է, որտեղ երիտասարդության շրջանում ամենամեծ արտագաղթը հենց իրենց շրջանում է, իմիջիայլոց դա բնականաբար Հայաստանի Հանրապետության նաև վարած քաղաքականության արդյունքն է, որովհետև այն սոցիալական, ուրեմն, քաղաքականությունը, որ վարում էին, դա նպաստում է հենց արտագաղթին։ Սա նույնպես, ուրեմն, խնդիր է։ Նաև, իհարկե, որոշ կազմակերպություններ ցանկանում են միավորվել, մի ինչ-որ բան անել, բայց գիտեք ինչ, եթե չկա պետական աջակցություն, այլ կա ընդհակառակը, ապա այստեղ մենք բոլորս գտնում ենք մի նավի վրա եւ այստեղ շատ հարցեր լուծելը, չեմ կարծում, որ մենք կկարողանանք մի ինչ-որ, բացի ինչ-որ պահային լուծումներից, այլ համակարգված լուծում տալ։